քան այլ որևէ ուրիշ ժամանակ։ Անցյալում եւ որևէ մեկը մեզ հարցուցած է, թե ինչու պետք է հիշենք ցեղասպանությունը, մենք կպատասխանենք, որպեսզի աշխարհը չմոռանա եւ մենք պահանջենք արդարություն։ Սակայն նախորդ դարվա դեպքերը եւ նախորդ դարին վկայեցին, որ հարցը ոչ թե արդարության, այլ մեր հայրենիքի գոյատևման եւ մեր գոյության մասին է։ Ես բանություն սորված եմ եւ բանություններ եւ արասպելներ եւ ին բանություն միշտ կսիրեմ գարթալ եւ միշտ իմ զավակիս էլ փոխանցած ամեն ամենասիրած բանությունների մեկը Դավիթի եւ Գողիաթի պայքարն է։ Աստվածաշունչում Դավիթը Գողիաթին սպանեց ընդամենը մի փոքրիկ ժայռակտորով, քարով, զարգավյուր ճակատին։ Դարիներ շարունակ ես ցեզի հիշեցած եմ եւ իմ զավակին էլ հիշեցնեմ, որ բանության մեջ, այս պայքարի մեջ Դավիթը մենք եւ գիտենք Գողիաթը ով է, Թուրքը եւ Ադրբեջանը։ Մեր բանության ճշմարտությունը եւ արդար թադը մեր այդ փոքրիկ ժայռահատիկն է, ժայռակտորն է եւ ավելի զորավոր է, քան որևէ զենք, որ մեր թշնամին գնա ստեղծել եւ օգտագործել հայ ժողովրդի դեմ։ Բայց խնդրեմ, որ ցկեք, որ ձեր հետ ազատ խոսեմ։ Որովհետև այսօր ես կհավատամ, որ մենք ունենք ավելին քան միայն արտաքին թշնամիներ եւ պետք է հիշենք նրանք, ովքեր դեսան թե ինչ գրծավ փարփարոս թուրքը ընել հայու թեմ, դեսան ինչ դեղի ունեցավ Արցախյան պատերազմում եւ մինչ օրս բնթում են, թե Թուրքի կամ Ադրբեջանի հետ խաղաղ հոյակցելու ցև կա, ես այն անսերունալ կհամարեմ ոչ թե Հայաստանի պաշտպաններ, այլ փորձիկ ցերքին, ովքեր փորձում են շնչել մեզի։ Այո։ Այս երգո եւ վաղը հիշենք եւ ցույցի ելանք եւ փողոքի կմասնակցենք, որ սա այլևս անցյալի անարդարությունները շտկելու պայքար չէ միայն, այլ նաեւ ապակայում Հայաստանը ավելի ուժեղ դարձնելու միջոց պետք է դառնա։ Մենք ինչպես նշեց այսօրվա գազագերբիչները Արոթինը ցեզի եսավ, մենք պետք է պայքարենք, որ համոզված լինենք, որ մեր երեխաները, մեր զավակները պիտի ունենան հայրենիք, ուտեղ գնան խոսին հայերեն, ուտեղ գնան ստեղծագործել հայուպես, գնան աշխատել երկիր կառուցելու եւ գնան ունենալ պայծառ ապակա, առանց ենթարկվելու նույն տեսակ վտանգներու, ինչպես մեր այսօրվա հայրենիքը։ Ես նշեցի, որ ես պատմություն կսիրեմ եւ իբրև հայ լալով ուրիշ փոքր ասկերու պատմություն ինձի շատ կհետաքրքրի եւ եւի այդ պատճառով է, որ իռլանդացիները իմ սիրտին միշտ կխոսին։ Ամենասիրածս բանաստեղծողներից մեկը William Butler Yeats-ը խոսք ունի եւ շատ իմ սիրտից կխոսի, ուսամ ծեր սիրտին կխոսի, որտեղ կնկարագրի թե ինչ է աշխատանքը, որ ծեր մեր առջև կմնա։ Ինքը գսե հարվածելու համար մի սպասեք մինչև երկաթը դականա, այլ դակացեք այն հարվածելով։ Ես շնորհակալ եմ, որ դուք շարունակ բայներ մեջ կհարվածեք երկաթը եւ համոզված եմ ձեր աշխատանքով մենք նորեն այս կնշենք, բայց նաեւ կդոնենք Հայաստանի անկախությունը եւ կազատակենք Շուշին, կազատակենք Վանը եւ կազատակենք ամբողջ գործված մեր հայրենիքը։ Dear friends, I want to thank all of our leaders that are here, with whom we worked side by side, who have led us through some of the darkest times. Congressman Adam Schiff, Senator Anthony Portantino,
and my colleagues. I'll only tell you this much, without bothering to translate what I had written to share with you in Armenian. I studied history, and I'm also Armenian. So naturally, in doing so, I gravitate towards the stories of struggles of small, oppressed people, which is one of the reasons why one of my favorite poets is William Butler Yeats, an Irish poet. And he has one of my favorite quotes. He says, "Do not wait for the iron to be hot to strike it, but make it hot by striking it." I want to thank each and every single one of you, but especially our leaders like Adam Schiff and Anthony Portantino and my colleagues, who every day strike that iron to make it hot, to shape the future for the future generations of Armenia. We will have justice. Thank you, and God bless you all. Good evening, friends. I say friends, although many of you probably don't know me. My name is Dan Brotman, and for the last year I've been honored to serve you on the Glendale City Council, along with my colleagues standing behind me. You'll notice all 5 of us are here, as is our State Senator Anthony Portantino, our Congressman Adam Schiff, our City Manager Rubik Alanian sitting in the front, our Chief of Police Carl Povolitis, and our past Mayor Markan Garpetian and his wife Armenian Garpetian, who serves on the school board. You're all here because this is extremely important. The Armenian community is the heartbeat of the city of Glendale. And it's a community I don't know as well as some of my colleagues, but I am getting to know better and better. And I encourage you to reach out and talk to me and teach me about the Armenian experience. This issue that we're here for today, what happened 106 years ago, is not just an Armenian issue. It's an issue of human rights. It's an issue of historical justice. What happened 106 years ago was not just something that happened in the fog of war. It was a conscious, planned attempt to exterminate a population, an ethnic cleansing, and it was a genocide. There have been genocides since, and they continue to this day in places like Western China with the Uyghurs, and in Myanmar with the Rohingya. And it's so important that we recognize the Armenian genocide by its name for all of humanity, not just for the Armenian people. Because unless we recognize this historical tragedy, this historical crime, we are accepting future genocides. We are permitting genocide as a political strategy. And that's something we can never, ever do. So I stand with my Armenian brothers and sisters on this day with hope for the announcement that we are praying for tomorrow from President Biden. I want to thank you for having me, and we are all together on this very important issue. Thank you. Եվս մեկ անգամ ուզում ենք շնորհակալություն հայտնել Գլենդել քաղաքի ներկայացուցիչներին. Once again, we would like to thank the Mayor of City of Glendale and the council members. Thank you. Միացյալ հայ երիտասարդներ կազմակերպության անունից շնորհակալություն ենք ուզում հայտնել Գլենդելի դպրոցական խորհրդի անդամ Արմինե Կարապետյանին եւ նրա ամուսնուն Գլենդելի քաղաքի խորհրդի նախկին անդամ Վարդան
Կարապետյանին։ We would like to acknowledge the presence of Glendale Unified School District Board Member Armenian and her husband, Vartan Karapetyan, former Glendale City Council member. Thank you for your continuous support and standing by the unified young Armenians. Իրենց ներկայության եւ աջակցության համար շնորհակալություն ենք ուզում հայտնել սոցիալ-դեմոկրատ հնչական կուսակցության ղեկավար ներկայացուցիչներ Ազգային Խոդանյանին եւ Ter-Petrosyanին։ We would like to thank for their presence of UI Friends, representative and leader of the SDHP Hınçakan Party, Vazgen Khodanyan and Peter Tarakcyan. Հատուկ շնորհակալություն ենք ուզում հայտնել SEIU գազམ་ակերպության ներկայացուցիչ Ստեփան Հովակիմյանին։ It is with great honor to thank SEIU union member Stepan Hovakimyan for his continuous support and being an important part of the unified young Armenians. Thank you. Այժմ բեմ ուզում հրավիրել լեկչուհի Լենա Ղազարյանին։ We would like to invite on stage singer Lena Ghazaryan, who wrote this song during the Second Artsakh War and dedicated to our amazing soldiers who are all now heroes. Thank you. Սրտիս մեջ խոսքերն են քո տղես Մանջան ես գալու եմ ու քեզ գրկելու եմ Չնացես իշի մեկ հաղթելու եմ Սիրտս եթերի որ քեզ էլ հնչել բերի Ոնց խոսեմ, քեզ չտեսնեմ Քանի կարուն պիտի առանց քեզ ապրեմ Մեկ վայրկյանով գոնե հետս խոսեմ
Ղազարյանին գեղեցիկ կատարման համար։ Մեկ անգամ ծափարենք։ Thank you, Lena Ghazarian, for the very emotional and the beautiful song. Thank you. Այժմ բեմ եմ ուզում հրավիրել Գլենդել քաղաքի նորանշանակ City Manager Ռուբիկ Գոլանյանին։ We would like to invite on stage Glendale City Manager, Mr. Rubik Golanyan. Thank you. It's really hard enough, isn't it? Good evening. I too wanted to thank the United Young Armenians for organizing this very important event year after year. This year marks the 106th anniversary of the systemic extermination of 1.5 million Armenians by the Ottoman Empire. 106 years of denial. The facts of genocide are not in serious dispute. They were recorded by American diplomats who at the time lacked the term genocide for the barbaric and systematic extermination of the Armenian people. Many in our community who are of Armenian descent lost a significant number of family members, belongings, and heritage. Forced to build a new lives in all corners of the globe, Armenians bravely forged ahead in the aftermath of unimaginable tragedy. Thousands made their homes in Glendale, and we are grateful for all their contributions. An unrecognized genocide is repeated genocide. And as we witnessed a few months ago, systematic government-sponsored hate and destruction still remains a reality for us. By consistently remembering and condemning the atrocities committed against Armenian people, we guard against repetition of such heinous crimes. On behalf of all Armenian Americans, the children, grandchildren, and great-grandchildren of genocide survivors, let us recommit ourselves to making certain that we never forget the Armenian genocide and that we always speak out against hatred and atrocities anywhere they occur. 1915, never again. Շնորհակալություն. Ինչպես նախորդ տարիներ, այս տարի ևս երեկոյի անվտանգության հարցում մեզ մեծ աջակցություն է ցուցաբերել Գլենդելի ոստիկանությունը, ինչի համար հայտնում ենք մեր երախտագիտությունը։ Եվ այժմ բեմ եմ ուզում հրավիրել Գլենդել քաղաքի ոստիկանապետ Proud Popoladisին։ We would like to take this moment and thank the Glendale Police Department for always being next to us, next to our community, and providing us with the safety. With that said, I would like to invite on stage Glendale Police Chief Carol Pavlidis. Thank you. I am honored to have a few minutes to speak with you, and I'd like to thank you very much for that opportunity. Over the past few years, I've had this opportunity to meet with you and speak with you at the events on April 23rd and April 24th. Needless to say, this last year has been a little bit different, with the need to keep our community safe in the midst of a pandemic by practicing social distancing and wearing face coverings. While we still need to be careful, it is so good
to speak to you in person this year. In my 30 years in Glendale, I have had the opportunity to learn about the history of the Armenian people and their culture. It is a wonderful culture and a resilient people, and its presence in Glendale enriches our community. 106 years ago, officials acting under the color of authority pushed the Armenian and Part people from their homeland and were responsible for the genocide of over 1.5 million people. That is something that must be acknowledged and something that we cannot forget. I have the privilege of leading a group of men and women who are truly committed to serving and protecting our community. And during this last year, when our community felt the need to have its voices heard, you saw us there, protecting your rights and keeping you safe. On behalf of the police department, I will give you our continuing commitment that we will never forget our sacred obligation to protect your civil rights and the civil rights of everyone here in Glendale. We believe in the concepts of community policing, and we put those into practice every day. And just to be very, very clear, I want you to know that the police are yours. While we may wear different uniforms, and that makes us look a little bit different, we in the police department are part of the community, and we stand with you. We join you, and we say, we will not forget, never again, and not on our watch. Sahakyan. Այժմ բեմը ուզում ենք դրամադրել երիտասարդ Նյացել հայ երիտասարդների կազմակերպության բարեկամ երիտասարդ ակտիվիստ Էմանուել Վարդանյանին։ I would like to invite on stage a young Armenian patriot, activist Emmanuel Vartanyan. Սիրելի հայրենակիցներ, մեծարգո հյուրեր, ուզում եմ ասեմ, որ չնայած թուրքերի եւ Ադրբեջանի այս քայլի կողմից Հայաստանի եւ Արցախի դեմ հրահրված 44 օրյա պատերազմից մեր ազգը չկոտրվեց։ Մենք միասնական ամբողջ աշխարհով մենք բոլորս կողք կողքի կանգնած ուսուսի տված պայքարում ենք մեր տղերքի համար։ Մենք ինչ ուզում լինի, մենք պատրաստ ենք ամեն կերպով պայքարել ու հասնել մեր նպատակին։ Մենք ցեղասպանություն վերապրած սերունդներ ենք ու միշտ պատրաստ ենք լինել մեր ազգի, մեր հայրենիքի կողքին։ Մեր ներողություն եմ խնդրում, երիտասարդությունը այն ուժը, որ միավորել է ողջ համայնքին, մենք այս ընդհարումները, բաժանումները, որ լինում են, չենք թողնելու տեղի ունենան։ Ամեն կերպով պայքարելու ենք, որպեսզի այսպես միասնական լինենք։ Եթե այսօր 1000 հոգի ենք, մյուս հավաքին լինելու ենք 5000, 10000 ու 100000։ Ցեղասպանություն չի կրկնվելու, մենք պայքարելու ենք, բոլորովս միասին, միշտ առաջ ենք շարժվելու։ Մենք այլևս ցեղասպանությունից մազակուրտ եղածները չենք։ Մենք կարգավորելու ենք ամեն կերպով ամեն ինչ, հզորացնելու ենք մեր Հայաստանը, Արցախը ու կանգնելու ենք մեր հայրենիքի կողքին, բոլորովս միասին, հայրան։ Ռազմիկը չի երկում, բուլչոյ, բուլչոյի համար հատուկ տանել։ Բուլչոյ կավասը չեմ երկում, անում երկու ողոզը չեմ
Տղերք ձեր բարի, հպարտ դեմքերի, այսօր անտարբեր, նայել չի լինում, թախիցը պատեց, ներնար երկերի, արցուկը արդեն, պահել չի լինում, Տղեկ իմացել, նստում ենք հացի, սակայն առանց ձեզ խմել չի լինում, ամեն երազում, գալիս է կայցի և ձեր կանոտից կանալ չի լինում. Եվ ձեր կանոտից կանալ չի լինում. Տղեր եղբայրներ, այսքան ցավերի Alkhos dimana, anarel չի լինում, Շպտալ մոլորել, ասեմ ավելի, Ալքամ քարատով, գրել չի լինում, Դրեք իմացել, առանց սխրանքի, Հայոց պատմություն և գիր չի լինում, Ձեզ պարտ ու պատիվ, խոսքեր հարգանքի, Առանց հերոսներ երկիր չի լինում, Առանց հերոսներ երկիր չի լինում.
Եվս մեկ անգամ խնդրում եմ ծափահարել ռազմիկ Մանսուրյան։ Այժմ բեմ եմ ուզում հրավիրել մեզ կազմակերպության վաղեմի բարեկամ Ստեփան Հովակիմյանին։ The next individual who I would like to invite on stage is not a guest, but he is, for the past 20 years, a member of the Unified Young Armenians, and he has not missed one event that was organized by the Unified Young Armenians. It is my honor to welcome Stepan Hovakimyan. Good evening, Glendale. Սիրելի հայրենադիցներ, սիրելի հայեր, նախ կուզեմ, որ բոլորս միասին ծափահարենք մեր շատ սիրելի երիտասարդները, որտեղ իրենք են մեր ավական, եւ հուսав որ այս մեր մասկերն էլ կհանենք եւ ազատ կլանք։ Ես առաջին օրվն է երբվել եմ գանգնել միացյալ հայ երիտասարդներու կողքին, մինչև իմ վերջին շունչը ես իրեն կողքին եմ լինելու եւ միշտ պետք է մենք բոլորս սիրելիներ, որովհետեւ պատերազմը չի վերջացած, ճակատամարտը միայն ընդամենը գործեցինք, մի խեղճանակ, մենք ապակամ մերն է, ոչ թուրքը մեզի կրնա վաղցնել և ոչ մեկը ոչ էլ ազերին, թող երթան իրենց պարպարոս կործերը թող շարունակեն, տեսնեն ուր են հասնելու։ Հայ ժողովուրդը, եթե պատերազմեց, ոչ թե միայն պատերազմեց Թուրքի ազերի էր, այլ պատերազմեց նատոյի դեմ, այլ պատերազմեց հրոսակներու դեմ, այլ պատերազմեց ամեն ցևի ահավոր մարդուց հետ 44 օր։ Եվ մեր այսօր, մեր երիտասարդները, որոնք այսօր բոլորը նահատակվեցան, բարաբիչը նահատակվեցան սիրելիներ, իրենք ունեին այն քաղաքարը, որ պետք է մենք մեր այդ հողը սիրենք, հերիք է այլևս այս աթորի գրիվները, հերիք է այլևս իմուս և կունս և դուն և մենք, այլևս չկա դուն և մենք, այլ միայն կա մենք հայ և պիտի ելա միայն մենք հայ։ Ամոթ է այլևս, որովհետև թուրքը, երբ որ մեզ ուզեց չարտել, չասեց էսի պասկա հայ է, էսի պեյրուցիա, էսի չգիտեմ ինչ հայ է, ասեց հայ է, ուրեմն մանք ալ պետք է միասնական լանք։ Ամոթ է այլևս, և վաղը գործ կուղեմ, դուք և ձեր բոլոր բարեկամները ժամը 10-ին Հոլիվուդի մեջ մեկ մարդու պես պիտի քալենք, մի եսեք որ, ահա ինչն ենք, արդեն ընդունեցա, ընդունելով չի պավեր սիրելիներ, ինչպես որ հրյաները 2000 տարի հետո նորեն իրենց հողին համար կպահանջեն, մենք ալ մեր հողերը կպահանջենք, եթե 1000 տարի անցնի, որտեղ հայը կա, պիտի մնա ու դեր չկականան, շնորհակալություն ձեզ բոլորին։
բարեկամներ, եւս մեկ անգամ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ վաղ առավոտյան Հոլիվուդի Little Armenia թաղամասում տեղի կունենա արդարության քայլարշավը։ Ուզում եմ նաև ձեզ տեղյակ պահել, որ ավտոբուսները կշարժվեն այդ ուղղությամբ 3 տարբեր ուրեմն տեղերից Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցուց, Սենտրալ եւ Լոմիտ ախաչմերուկներում, երկրորդը Բրբանքի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցուց, Գլենոքս փողոցի վրա եւ Գլենդելի Գլենոքս Անուշ բանկետ հոլի մոտից եւս ավտոբուս կշարժվի դեպի Little Armenia թաղամաս։ Ladies and gentlemen, we would like to invite all of you, including your families, friends, and the rest of the Armenian and the non-Armenian community that live in Los Angeles, California, tomorrow at 10 a.m. to march with us for not only justice and recognition for the 1.5 million Armenians who were massacred in the Ottoman Empire, but also to request and to demand Azerbaijan to free our prisoners of war. Tomorrow morning, 10 a.m. in Little Armenia, we will have buses that will transport you guys if you guys don't have transportation. And there will be 3 locations for the buses. The first will be from St. Mary's Church in Glendale, between Central and Lomita. There will be a bus from Anush Banquet Hall on Glen Oaks, and there will be another bus location at St. Leon Cathedral on Glen Oaks, right across Woodbury University. Thank you all for joining us tonight, and we would like to present Andre, who will be doing our closing performance. During his performance, please light your candles and walk behind us to where the candlelight vigil will take place. Thank you, good night, and see you all tomorrow morning in Little Armenia. Որպես վերջաբան բեմ եմ ուզում հրավիրել երգիչ Անդրեին, նրա կատարման ժամանակ խնդրում եմ վառեք ձեր մոմերը, եթե ունեք այդ հնարավորությունը, եթե ոչ, ապա մեր կազմակերպության անդամներից մեկը կմոտենա ձեզ եւ կօգնի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն այսօր այստեղ գտնվելու համար։ Մենք ձեզ կտեսնենք վաղ առավոտյան ժամը 10-ին։ Շնորհակալություն։ Են արել իմ հոգուն կարոտ բերեց Իմ երգրից, իմ հողից բարև բերեց Հայ քամին, հայ սարի շուրջ պատել Իմ սրտին դիպչելու ճար գուզել Հայերգինքն արևի լույս գուզեր Սարերի հովերից շունչ գուզեր Մի պուտ ու ջուր բերեք լավ իմ երգրից Մի պուտ ու ջուր բերեք լավ
Zegir anorem bachkami Mer sırtın kestara darbet Mi pută ciurbe lao iner griți Mi pută ciurbe lao du se hoviți Ințarev bacek lao denegacek Ințarev shoegin bacek Ințarev bacek lao denegacek Ințarev shoegin bacek Ințarev shoegin Թող որ այս մոմերի լույսի նման միլիոն ու կես հոգիները լույս լինեն եւ Արցախյան թե առաջին, թե երկրորդ, թե երրորդ պատերազմի նահատակները մենք այսօր կանք, մենք այսօր ապրում ենք եւ մենք պարտավոր ենք հաղթել կյանքում մենք իրավունք չունենք հանձնվել մենք իրավունք չունենք լինել թույլ Մենք ուղղակի իսկապես նրանց պարտավոր ենք նրանց հայրենիքը, այն հայրենիքը, որի համար նրանք իրենց կյանքը տվել են։ Նորից եկավ հայի համար մի նոր փորձակ Միթե միայն դժբախտություն մեր պիտեսնենք Միթե միայն արտասունքներ ու նոր զոհեր Բայց մենք բարդ հայեր ենք մենք պիտի իմանանք Տանջված ազգի համար պիտի իմանանք Մեր այունով ինչպես միշտ հաղթանակի գանք Ես չեմ ուզում պատերազմ լինի Ես չեմ ուզում մայրերը Թող չիմանան մեր մանուկները Ինչ է պատերազմը Ես չեմ ուզում պատերազմ լինի Ես չեմ ուզում մայրերը Թող չիմանան մեր մանուկները Ինչ է պատերազմը Ազատ է մեր հողը հիմա բացիչ գնով Այնքան շիրին, այնքան դժբախտ ծավակ ունենք Մի թող Աստված այն դաժան պահը կրկնվի Հավատում ենք, մենք քեզ իմ Տեր, դու մեզ բրկիր Բայց մենք բարդ հայեր ենք, մենք պիտի իմանանք Տանջված ազգի համար պիտի իմանանք Մեր արյունով ինչպես միշտ հաղթանակի գանք Ես չեմ ուզում պատերազմ լինի Ես չեմ ուզում մայրերը
Այսքանը սիրելի այնակիցներ, ես ավարտում եմ հատուկ ռեպորտաժը Գլենդելի Porcher Plaza-ից, որտեղ տեղի ունեցավ ամենամյա Մոմավառության հիշատակի արարողությունը, վաղը Հոլիվուդի փոքր Հայաստան Little Armenia խաղամասից կսվի երթը, իսկ կեսօրին երկու ժամ and to the second Artsakh War. Thank you all for being here tonight, and we will see you all tomorrow morning at 10 a.m. in Little Armenia, Hollywood to march for justice. Thank you. Սիրելի հայ համայնք,